Վրաստանի նախկին նախագահ Միխեիլ Սահակաշվիլին առաջին անգամ հրապարակավ դիմել է Նիկոլ Փաշինյանին, հայտարարելով, թե իրեն չափազանց շատ է մտահոգում այս տարածաշրջանի եւ Հայաստանի ճակատագիրը։ Սահակաշվիլիի ձևակերպման Փաշինյանի վերջին հայտարարությունները, քաղաքական քայլերը եւ հատկապես Հռոմի ստատուտի վավերացումը Ռուսաստանի համար անընդունելի են, ինչն ըստ Սահակաշվիլիի կարող է մեծ բացասական ազդեցություն ունենալ Հայաստանի տնտեսության վրա եւ որ Ռուսաստանը կօգտագործի հիբրիդային պատերազմի ամբողջ զինանոցը։ Պետք է հիշել, որ շատ քիչ ժամանակ ունեք։ Իշխանության գալուց հետո դուք չկարողացաք կամ չիրականացրեցիք հիմնարար բարեփոխումներ, ուստի ձեր ներկայիս պետական ապարատը իսկապես Կրեմլի 5-րդ շարասյունն է։ Դուք ուշացել եք եվրաինտեգրման հարցում։ Դուք պետք է բացահայտորեն հայտարարեք եւ անհապաղ խաղաղության պայմանագիր կնքեք Ադրբեջանի հետ եւ դրանով ճանապարհ բացեք Հայաստանի ներքին եւ արտաքին քաղաքականության մեջ հիմնարար փոփոխությունների համար։ Բոլորիս առջև ծառացած վտանգը շատ իրական է եւ պահանջում է անհապաղ գործողություն։ Քաղաքագետները, վերլուծաբանները համարում են, որ Արևմուտքը մինչև այսօր բացի հայտարարություններից կամ ինչ-որ բանաձևերից ուրիշ ոչինչ չեն արել։ Մտահոգություն հայտնելուց բացի գործնական քայլերի չեն դիմել։ Օրինակ, Եվրոպական խորհրդի նախագահ Ռոբերտա Մեցոլան խուսափեց պատասխանել հարցին, թե Եվրոպական խորհրդարանը մտածում է կամ պատրաստվում է մեխանիզմներ կիրառել, որ Եվրոպական խորհրդանի 3 բանաձևերի եւ զեկույցի հիման վրա պատժամիջոցները գործնականում կիրառվեն Ադրբեջանի դեմ։ Մեցոլայի պատասխանը հետևյալն էր. Եվրոպական խորհրդարանը կոչ է արել խաղաղության բանակցությունները վերսկսել հնարավորինս շուտ։ Մեցոլայի ձևակերպմամբ դրական նշան է, որ մինչև հոկտեմբերի վերջ Ալիևը եւ Փաշինյանը Բրյուսելում Շարլ Միշելի միջնորդությամբ համաձայնեցրին հաջորդ հանդիպումը։ Հայաստանի անվտանգության Քաղաքական գործիչ պաշտպանության նախկին նախարարի տեղակալ Արտակ Զաքարյանն էլ անդրադարձել է Նիկոլ Փաշինյանի Ստրասբուրգում ելույթի ժամանակ արած հայտարարությանը, թե Հայաստանը պատրաստ է ապահովել ադրբեջանական բեռների եւ ադրբեջանցիների անցման անվտանգությունը Հայաստանի տարածքով։ Հայաստանով անվտանգ անցնող ադրբեջանցիների էյֆորիկ առաջնորդը երեկ Ստեփանակերտում տրորում էր հայ ժողովրդի արժանապատվության դրոշը։ Իսկ այսօր Ալիևը հայտարարել է, որ ադրբեջանցիները վերադառնալու են Զանգեզուր, ոչ թե տանկերով, այլ մարդատար ավտոմեքենաներով։ Մոսկվայի բարձրաստիճան աղբյուրը Եվրոխորհրդարանում Փաշինյանի ելույթը գնահատել է անպատասխանատու եւ սադրիչ։ Պաշտոնյան հատկապես մատնանշել է ելույթի այն մասը, որ վերաբերում է Ռուսաստանին եւ ռուս-հայկական հարաբերություններին։ Նշվում է, որ Հայաստանը փորձում են վերածել երրորդ Ուկրաինայի, իսկ Փաշինյանը 7 մղոնանոց քայլերով գնում է Վլադիմիր Զելենսկու ճանապարհով։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։